Գտիր այս բազմանդամի արժեքը, երբ x-ը հավասար է -2։ Հիմա այս կետում մեր բազմանդամի արժեքը գտնելու համար մենք ընդամենը պետք է x-ի փոխարեն տեղադրենք -2։ Դե արի հենց այստեղ էլ գրենք 3 անգամ x-ի քառակուսի, այսինքն պետք է գրենք -2-ի քառակուսի, -2-ի քառակուսի հանած 8 անգամ -2, այսինքն x գրենք -2 եւ գումարած 7։ Ահա, սա հավասար է, արի ներքևից գրենք 3 անգամ -2-ի քառակուսին նույնն է ինչ որ 2-ի քառակուսին, որն էլ հավասար է 4-ի։ Կունենանք 3 անգամ 4 հանած 8 անգամ -2 հավասար է -16, ուրեմն հանած -16 գումարած 7։ Սա էլ հավասար է, այս 3 անգամ 4-ը նույնն է ինչ որ 12-ը, մենք ունենք հանած -16, այսինքն հենց գումարած 16։ Այս երկու բացասական նշանները իրար կրճատում են եւ դառնում են դրական։ Ուրեմն այստեղ գումարած 16 եւ գումարած 7։ 12 գումարած 16 հավասար է 28, 28-ին էլ գումարած 7 հավասար է 35։ Ուրեմն մեր բազմանդամի արժեքը, երբ x-ը հավասար է -2, հավասար է 35-ի։ Այսքանը։